Today our exclusive guest is Ian Lեսերն, who is joining us from Brussels. Այսօր մեր բացառիկ հյուրը Իան Լեսերն է, ով մեզ միացել է Բրյուսելից։ Իան Լեսերը Բրյուսելում տեղակայված գերմանական Մարշալ հիմնադրամի փոխնախագահն ու գործադիր տնօրենն է։ Իան, շատ շնորհակալ եմ մեզ ժամանակ տրամադրելու համար եւ այս հարցազրույցի համար։ Դուք Թուրքիայի մասին շատ եք գրել, բազմաթիվ վերլուծական նյութեր ունեք Մերձավոր Արևելքում Թուրքիայի կառավարության ակտիվ արտաքին քաղաքականության մասին, Սիրիայում, Լիբիայում եւ նույնիսկ դեպի Լիբանան նրա հասնելու փորձերի մասին, բայց հիմա մենք տեսնում ենք այն, ինչ շատերի համար ուղղակի շոկային է։ Հանկարծ Թուրքիան Լեռնային Ղարաբաղի հակամարտության մաս դարձավ։ Ինչու այդպես վարվեց Էրդողանը։ Erdogan is doing it. Well, first of all, thank you for the invitation. It's good to be with you. And you're right to point to this much more. Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Դուք շատ ճիշտ եք նկատել։ Անկարան շատ ավելի ակտիվ արտաքին ու անվտանգային քաղաքականություն է վարում։ Թուրքիան տարածաշրջանային խոշոր տերություն է, բայց վերջին մի քանի տարիների ընթացքում այն շատ ավելի ակտիվ դեր է խաղում։ Եթե մեկ տասնամյակ ետ գնանք, Թուրքիան ավելի շատ սահմանափակվում էր տնտեսական եւ քաղաքական դերակատարությամբ։ Այսօր Թուրքիան օգտագործում է իր ռազմական հզորությունը ու դա բավականին մեծ ռազմական ուժ է եւ իրոք շատ ավելի ուղիղ ձևով է միջամտում։ Դա այդպես էր Սիրիայում, Իրաքում, Լիբիայում, Միջերկրական ծովի արևելքում, որտեղ դեռ մեծ լարվածություն կա, եւ իհարկե այժմ վերջերս Լեռնային Ղարաբաղում։ Այս ամենը ես կասեի շատ ավելի ակտիվ եւ շատ ավելի հեռանկարային ուղղվածություն ունեցող Թուրքիայի քաղաքականությունն է այս տարածաշրջանում։ Դա իհարկե զուգորդվում է այն յուրահատուկ զգացողությամբ, որ թուրքական հասարակության մեջ առկա է Ադրբեջանի նկատմամբ։ Կա հարազատության զգացում, որը շատ անսովոր է Թուրքիայի համար, բայց կարծում եմ հենց սա է, որ մեծապես առաջ է մղում այս շատ անսովոր ակտիվությունը։ Իան, արդյոք Թուրքիան փորձում է մշտապես մնալ հարավային Կովկասում եւ այստեղ դառնալ կարևոր խաղացող բոլոր հարցերում, պատերազմներում, հակամարտությունում, թե դա պարզապես ներքին նկատառումներից է բխում, ընտրազանգվածը սիրաշահելու համար է անում, որպեսզի հասարակությանը ցույց տա, որ Թուրքիան կանգնած է իր եղբայրների թիկունքում, ինչ եք կարծում։ Well, this is a moment of real nationalist sentiment in Turkey. Հիմա իրական ազգայնական տրամադրությունների պահ է Թուրքիայում։ Իհարկե Թուրքիայում ազգայնական տրամադրությունները մշտապես շատ ուժեղ են եղել, եւ Թուրքիան դրանում միայնակ չէ։ Ամբողջ տարածաշրջանում ուժեղ ազգայնականություն է տիրում, բայց կան շատ վայրեր, որտեղ Թուրքիան այժմ շատ ավելի է ներգրավված, քան անցյալում։ Կարող ենք դրան ավելացնել Հյուսիսային Կիպրոսին սատարումը եւ այլն։ Այս մեկը մի տեսակ անսովոր է, քանի որ սա այն տարածքը չէ, որտեղ Թուրքիան նախկինում ակտիվորեն ներգրաված էր։ Ամենայն դեպս ոչ ուղղակի ռազմական միջոցներով, ոչ այդքան բացահայտ դիվանագիտական եւ անվտանգային աջակցությամբ, բայց դա նաեւ գալիս է տարբեր տեղերում կուտակված միջամտությունների ֆոնի վրա։ Եվ թուրքերը իրենք են քննարկում, թե արդյոք Թուրքիան կարող է պահպանել այդպիսի ներկայությունը շատ վայրերում։ Չեմ կարծում, թե Թուրքիան մշտական ներկայություն է փնտրում Կովկասում։ Կարծում եմ, որ Թուրքիան մշտական կայուն ազդեցություն է փնտրում Կովկասում։ Զգում է, որ դրա իրավունքը ունի Ռուսաստանի եւ այլ երկրների հետ միասին, բայց դա կայուն կլինի թե ոչ, առաջիկայում կտեսնենք։ It feels it's its right to have that along with Russia and others, but whether it's sustainable or not, we have to see. And many Russian experts these days, like even their Այս օրերին շատ ռուս փորձագետներ, Կրեմլի պրոպագանդիստներ բազմաթիվ հեռուստատեսային թոք-շոուների ժամանակ, օրինակ Սալավյովի հայտնի թոք-շոուի ժամանակ, որին մասնակցում էր Ժիրինովսկին եւ տարբեր փորձագետներ, նրանք քննարկում են Լեռնային Ղարաբաղը եւ տեսակետներ են հնչում Թուրքիայի ծավալապաշտական քաղաքականության մասին եւ նրանք կարծում են, թե Թուրքիան սկսում է իրականացնել մեծ Թուրանի իր երազանքը։ Ինչ եք կարծում այդ մասին։ Երբ մենք տեսնում ենք, թե ինչ է անում Էրդողանը Մերձավոր Արևելքում, կարելի է ենթադրել, որ դա իսկապես կարող է այդպես լինել։ Turan. What do you think about that? Are they really? I think when we see what Erdogan is doing in Middle East, one can assume that this might be a case indeed. Well, I think it's easy to exaggerate this. Absolutely true. Կարծում եմ, որ այդ հարցը չափազանցնելը հեշտ է։ Միանգամայն ճիշտ է, որ Թուրքիան այժմ շատ ավելի ակտիվ քաղաքականություն է վարում, քան մի քանի տարի առաջ։ Սիրիայում եւ Լիբիայում ռազմական գործողությունների արդյունքում մի շարք հաջողությունների հասնելով։ Եվ ես կարծում եմ, դա ինչ-որ կերպ նպաստում է, որ Թուրքիան մտածի ուժի գործածության մասին կամ ուրիշներին միջոցներ տրամադրի տարածաշրջանում ուժն ավելի արդյունավետ օգտագործելու համար։ Իհարկե, պատմականորեն Ռուսաստանը եւ Թուրքիան եղել են աշխարհաքաղաքական հակառակորդներ,
եւ Կովկասը եղել է հենց այն տարածաշրջանը, որտեղ նրանք առավելագույն հակասության մեջ են եղել։ Այսպիսով երկու կողմում էլ շատ պատմություն կա, եւ Ռուսաստանը եւ Թուրքիան շատ զգայուն են այս հարցում, իսկ Լեռնային Ղարաբաղի հակամարտության պարագայում, ինչպես արդեն ասացի, տարբերության հակամարտության այլ գոտիների Թուրքիայում ձևավորված է հասարակական կարծիք, քանի որ շատ թուրքեր Ադրբեջանի հետ սերտ բարեկամության զգացում ունեն։ Իրականում, երբ հարցումներ են արվում Թուրքիայի ներսում, Ադրբեջանը պարզապես միակ երկիրն է, որի նկատմամբ Թուրքիայի հասարակության մեջ նման ընկալում կա։ Այնպես որ սա սովորականից ավելի զգայուն հարց է թուրքական հասարակության համար, եւ նախագահ Էրդողանը ցանկանում է ցույց տալ թուրքական պետության ավելի հզոր պատկեր։ Նա շատ լավ գիտի, որ դա թուրք հասարակության մեջ անպայման արձագանք կգտնի։ Yeah, and he is famous as being a denialist of any Armenian, I mean, he's trying to... Էրդողանը հայտնի է որպես հայոց ցեղասպանությունը ժխտող քաղաքական գործիչ, միշտ նստեմացնում է հայերի կոտորածի իրողությունը, մինչդեռ բոլորը համոզված են, որ տեղի ունեցածը հենց ցեղասպանություն է, բայց նա հերքում է դա շատ մտահոգիչ եղանակով։ Սա դեռ ամենը չէ, Հայաստանի վարչապետը կարծում է, որ Թուրքիան եկել է հարավային Կովկաս, Կովկասում հայերի ոչնչացումը ավարտին հասցնելու համար։ Վարչապետն ասում է, թե Էրդողանի համար դա ոչ թե հուզական, այլ գործնական խնդիր է։ Նա ասում է, որ դա այն պատճառով է, որ Հայաստանը կանգնած է Թուրքիայի ընդլայնման ճանապարհին դեպի Կովկաս, այնուհետև դեպի Կենտրոնական Ասիա եւ մինչեւ Չինաստան, որտեղ միլիոնավոր ույգուրներ են ապրում։ Ինչ կասեք այս մասին։ Central Asia and up to the China, where Uyghurs are living, and a lot of millions of Uyghurs are living in China. And what do you say about that? Well, first of all, my own view is that Նախ եւ առաջ իմ սեփական տեսակետն այն է, որ ցանկացած բան, որը նսեմացնում է ցեղասպանությունների իրողությունը, սխալ է։ Թուրքիան վերջերս գրեթե հաշտվել էր իր պատմության հետ, բայց հիմա այնպիսի ժամանակներ են, որ Թուրքիայում այլևս հնարավոր չէ նման բաց բանավեճ անցկացնել, եւ ես կարծում եմ, որ դա շատ ցավալի է։ Կարծում եմ այժմ տեղի ունեցողը ավելի շատ իրական քաղաքականության, այսպես կոչված ռեալպոլիտիկի եւ աշխարհաքաղաքականության հետ կապ ունի, քան պատմությունը ինչ որ կերպ վերաշարադրելու փորձերի հետ։ Նույնիսկ վստահ չեմ, որ խոսքը իրականում մի տեսակ երկարաժամկետ միջոցների մասին է, Եվրոպա կամ Կովկաս ներթափանցման մասին է։ Չեմ կարծում, որ հիմա խոսքը դրա մասին է։ Սա վերաբերում է ընդհանրացված պատկերացումներին, թե ինչպիսի ազդեցության իրավունք է իրեն վերապահում Թուրքիան մեծ տարածաշրջանում, ցամաքում, ինչպես նաև ծովում, միջերկրական ծովի արևելյան մասում, որտեղ վերջին տարիներին ինչ որ առումով դա այդքան էլ ակնհայտ չէր։ Սա կապված է Կիպրոսի եւ շատ այլ տարածքների վերաբերյալ քաղաքականության հետ, այնպես որ կարծում եմ շատ դժվար կլինի փորձել պահպանել դա։ Մենք իրականում չենք խոսել Թուրքիայի տնտեսական իրավիճակի մասին, որը իհարկե շատ ծանր է։ Դա ինչ որ առումով թանկարժեք քաղաքականություն է, քանի որ իր հետ բերում է պատժամիջոցներ եւ այլ հետևանքներ։ Եվ դա իսկական փորձություն կլինի տեսնելու, թե արդյոք Թուրքիան իսկապես կարող է պահպանել այս կարգի դերակատարությունը։ That's interesting. So Շատ է դարքիր է, ստացվում է, որ տնտեսապես Թուրքիայի համար այդքան էլ ձեռնտու տարբերակ չէ, տարածվել դեպի հարավային Կովկաս, այդպես է։ right, this is I don't think so because Կարծում եմ, որ այո, քանի որ եթե նայենք Թուրքիայի ընդհանուր իրավիճակին, երկիրը օտարերկրյա ներդրումների կարիք ունի։ Նրան պետք են արտաքին տնտեսական գործընկերներ։ Ցանկացած այսպիսի նոր ներգրավվածություն, լինի դա Լեռնային Ղարաբաղում, Լիբիայում կամ Սիրիայում, նվազեցնում է օտարերկրյա ներդրողների վստահությունը, մեծացնում է քաղաքական ռիսկը Թուրքիայում, եւ չեմ կարծում, որ դա կարող է լավ լուր լինել Թուրքիայի համար։ that can be good news for the Turkish economy. and it's also morally Բարոյապես ինչ որ իմաստով ինձ անհանգստացող պատկեր է թվում, նրանք գալիս են եւ իրականում իրենց անօթաչու թռչող սարքերը, նույնիսկ ինքնաթիռները կամ ռազմական ենթակառուցվածքները, որոնք նրանք տրամադրել են Ադրբեջանին, եւ մենք կրկին տեսնում ենք, թե ինչպես են հայերը զոհվում թուրքական զենքից։ Սա շատ մտահոգիչ է եւ հիշողությունները կրկին վեր են առնում։ Աշխարհի բոլոր հայերի շրջանում ցեղասպանության մասին պատմական հիշողություններ են արթնանում, երբ միլիոնավոր հայեր էին սպանվում։ Կարելի է տեսնել, որ 100,000-ավոր մարդիկ ամբողջ Ամերիկայում դուրս են գալիս փողոց հուշկու բողոքի ցույցերով։ Ինչ կասեք այս մասին։ Արդյոք թուրքերը զգայուն են նման բաների նկատմամբ, թե դա նրանց չի հետաքրքրում։ going out very strongly protesting. What do you say about that? Are Turks sensitive to these things, or they don't care about that? I think
probably many Turks are sensitive to. Կարծում եմ հավանաբար շատ թուրքեր զգայուն են նման բաների նկատմամբ, բայց այս պայդրությամբ Թուրքիայում տիրող մթնոլորտը դժվարացնում է այդ հարցերի շուրջ բանավեճի անցկացումը։ Տարաձայնություններ կան։ Թուրքերը ակտիվ բանավեճ ունեն Լիբիայի, Սիրիայի կամ Իրաքի շուրջ քաղաքականության վերաբերյալ, բայց շատ քիչ բանավեճ կա Էգեան ծովում կամ Կիպրոսի շուրջ վարվող քաղաքականության եւ ենթադրում եմ նաեւ այս հարցի շուրջ, քանի որ սա ավելի շատ է վերաբերում Թուրքիայի հասարակական ընկալմանը, ազգայնականությանը, պատմությանը։ Իրոք շատ դժվար է այս թեմայով բանավեճ անցկացնել Թուրքիայի ներսում։ Կարծում եմ, որ դրա բացակայությունը նաև ազդում է միջազգային կարծիքի վրա։ Դուք իհարկե նշեցիք Միացյալ Նահանգները, բայց կա նաև Ֆրանսիան եւ սա այն ժամանակ, երբ Թուրքիան Եվրամիության ԱՄՆ-ի հետ մեծ խնդիրներ ունի։ Սա միայն կրակի վրա յուղ է ավելացնելու եւ այդ հարաբերություններն էլ ավելի կբարթանան։ Turkish relations with the European Union, with the United States are deeply troubled. This is only going to add fuel to the fire and make those relationships even tougher. And Ian, another question about Russia. How do you think, what do you think? Իան, եւս մեկ հարց Ռուսաստանի մասին։ Արդյոք կարծում եք, որ Ռուսաստանը թույլ կտար, որ դա տեղի ունենա։ Արդյոք դա անակնկալ էր Մոսկվայի համար, թե թուրքերն ու ռուսները ինչ որ փոխըմբռնում ունեին նախքան իրենց ուժերը ադրբեջանական բանակի թիկունքում տեղակայելը։ Գիտենք, որ ամռանը նրանք համատեղ զորավարժություններ են անցկացնել ադրբեջանցիների հետ։ Նրանք Ադրբեջանում շատ զորք եւ ծանր տեխնիկա, ռազմական տեխնիկա են տեղակայել եւ շատերը կարծում են, որ այդպես էլ դա դուրս չի բերվել։ Ըստ ձեզ, Ռուսաստանը թույլ տալիս է, որ դա տեղի ունենա։ Երկու կողմերն էլ փորձում են միմյանց այդքան էլ չանհանգստացնել, բայց ինչ կարծիք ունեք այդ մասին։ Ի վերջո, դա Ռուսաստանի թիկունքն է եւ Թուրքիան այժմ խաղում է այնտեղ ռազմական, քաղաքական առումով։ Սա տարիներ առաջ հնարավոր չէր պատկերացնել։ I'm trying to not to bother each other that much, but what's your opinion on that? In general, in different areas. I'm sorry, it's Russia's backyard, and Turkey is playing heavily now, and militarily, politically, and this was not imaginable. You couldn't imagine this it's very like surprising, 10 years and ago. it's quite possible that Moscow was taken in a way by surprise about this. Միանգամայն հնարավոր է, որ Մոսկվան ինչ որտեղ հանկարծակի է եկել այս առումով, բայց ոչ թե Թուրքիայի եւ Ադրբեջանի միջև երկարատև ռազմական հարաբերությունների կամ ինչ որ տեսակի թուրքական դերակատարության դրսևորումների հետ կապված, Չեչնիայում եւ այլ տարածքներում, որոնց նկատմամբ Ռուսաստանը շատ զգայուն է։ Այսպիսով այնտեղ պատմական զգայունություն կա եւ ընդ որում զգայունության մի մասը շատ հին չէ, բայց դուք գիտեք, որ այժմ շատ վայրեր կան տարածաշրջանի շրջակայքում, մեր տարածաշրջանում, որտեղ Ռուսաստանը եւ Թուրքիան իրոք կարող են իրար դեմ դուրս գալ։ Նրանք տարաձայնություններ ունեն Սիրիայում եւ Լիբիայում։ Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև այժմ կա մի տեսակ կուտակված մրցակցություն։ Իհարկե շատ կարեւոր են նաեւ առևտրային հարաբերությունները, նույնիսկ զենքի առևտուրը։ Թուրքիան վերջերս Ռուսաստանից գնեց երկիր-երկինք հրթիռների համակարգեր, որը արևմուտքում դիտարկում են որպես հակասական գործարք։ Այնպես որ դա համագործակցության, հանդուրժողականության, մրցակցության խառնուրդ է, հավանաբար դեռ սպասվող անակնկալներով, քանի որ հաստատապես Ռուսաստանին ձեռնտու չէ տեսնել Թուրքիայի այս տեսակի ներգրավվածությունը Լեռնային Ղարաբաղում։ Surely this is not in Russia's interest to see this kind of a serious Turkish involvement in Nagorno-Karabakh. And do you think how would this conflict end? And we see a lot of suffering. Ինչպես կավարտվի այս հակամարտությունը։ Հիմա մենք խաղաղ բնակիչների տառապանքն ենք տեսնում, մարդիկ ստիպված են դուրս գալ իրենց տներից, իրենց գյուղերից, քաղաքներից։ Մենք տեսնում ենք, որ շատ մարդիկ են զոհվում, երկու կողմն էլ մեծ ռազմական կորուստներ ունեն։ Ձեր կարծիքով ինչպես կարելի է լուծել այս հակամարտությունը։ Ես նկատի ունեմ կոնկրետ այս պատերազմը։ Ինչ է կարծում, դա շուտով կավարտվի, թե կշարունակվի, քանի որ Թուրքիային դուր է գալիս այս իրավիճակը։ Do you think it will end soon or this will continue on and going on and Turkey likes this situation? What's your opinion? Well, I think even Turkey probably. Կարծում եմ, որ նույնիսկ Թուրքիան հավանաբար կհամաձայներ, որ իրավիճակը ավելի չվատթարանար։ Չեմ կարծում, որ ինչ-որ մեկը ցանկանում է ավելի լայն հակամարտություն տեսնել տարածաշրջանում եւ իհարկե տեղի ունեցողը արդեն իսկ շատ ողբերգական է։ Արևմուտքում սա սառեցված հակամարտություն անվանելու միտում կա, բայց իհարկե այն իրականում ամենևին էլ սառեցված չէ եւ այնտեղ որոշ ժամանակ մեծ ուշադրություն չեն դարձրել այս կոնֆլիկտին։ Հիմա էլ Եվրոպայում շատ շեղող հանգամանքներ կան։ Միացյալ Նահանգներում շուտով ընտրություններ են
Այն բազմաթիվ պատճառներ կան, թե ինչու վերջին տարիներին համաշխարհային կարծիքը չի կենտրոնանում այս հակամարտության վրա, բայց հիմա ակնհայտորեն դրա վրա կենտրոնանալու ժամանակն է։ Հնարավոր է արդյոք իրավիճակին լուծում գտնել։ Գուցե ոչ։ Ես այնքան էլ լավատես չեմ։ Կարելի է արդյոք այս ճգնաժամը կառավարել եւ կրճատել մարդկային զոհերի թիվը։ Կարծում եմ այո, դա շատ հնարավոր է, բայց դրա համար անհրաժեշտ է, որ տարածաշրջանային տերությունները դադարեցնեն կրակի վրա յուղ լցնելը, իսկ ավելի մեծ արտաքին դերակատարներ, ինչպիսիք են ԱՄՆ-ն եւ Եվրամիությունը, շատ ավելի ակտիվ դեր ստանձնեն։ Բայց ի վերջո Հայաստանը եւ Ադրբեջանը պետք է լուծեն հակամարտությունը, իսկ մյուսները կարող են օգնել այդ ընթացքում կայունացնել իրավիճակը։ The others are trying somehow Ադրբեջանը ձգտում է Թուրքիայի դերի բարձրացմանը ԵԱՀԿ Մինսկի խմբում, որը ներգրավված է միջնորդական ջանքերում։ Նրանք պահանջում են, որ Թուրքիան միանա երեք երկրներին՝ Ֆրանսիային, ԱՄՆ-ին եւ Ռուսաստանին, որպես խմբի մեկ այլ համանախագահ։ Մյուս կողմից մենք տեսնում ենք Ֆրանսիան, ԱՄՆ-ը եւ Ռուսաստանը ամենևին էլ չեն ցանկանում թույլ տալ, որ Թուրքիան դառնա այդ եռյակի մաս։ But on the other hand, we see that France, US and Russia are not willing at all to allow Turkey to become part of that troika. Yeah. I think it would be very difficult to add Turkey into this equation. Կարծում եմ շատ դժվար կլիներ Թուրքիային ավելացնել այս հավասարման մեջ, չնայած քննարկումներին Թուրքիան ներգրավելը կարծես վատ գաղափար չէ, որովհետև իրականում շատ մարդիկ, դիտորդների մեծ մասը, կառավարությունների մեծ մասը կցանկանային փոխել Թուրքիայի քաղաքականությունն այնտեղ, եւ մենք չենք ցանկանում նաեւ տեսնել, որ ռուսներն ավելի ակտիվ դեր խաղան, նույնիսկ ավելի ակտիվ, քան նրանք մինչ այդ խաղացել են։ Մինսկի խմբում գտնվող որոշ առանցքային կողմեր մեծ հետաքրքրվածություն ունեն համոզվելու, որ իրավիճակը հնարավոր է կարգավորել։ Այս շրջանակում Թուրքիայի հետ օգտակար է մի տեսակ փոխըմբռնում ունենալ։ Հավանաբար այդպես է, բայց այստեղ նախապայմաններ կան։ Ինձ թվում է, որ նախապայմաններն այն են, որ տարածաշրջանային դերակատարները ակտիվորեն չնպաստեն հակամարտության ել ավելի սրմանը։ Ian, there are so many misunderstandings between. Ես տեսնում եմ, որ Թուրքիայի եւ այլ կառույցների միջև, օրինակ Եվրամիության եւ Թուրքիայի ՆԱՏՕ-ի եւ ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի միջև այդքան շատ խնդիրներ կան։ Թուրքիան վերջերս դուրս եկավ Հունաստանի դեմ, իսկ Ֆրանսիան զայրացավ։ Ինչու է Էրդողանը այդպես վարվում։ Դուրս գալով ողջ աշխարհի դեմ, որն է նրա վերջնանպատակը։ French anger. What do you think? I mean, why is Erdogan doing this, confronting the whole world? What's his end game here? Well, there are different views about this. I mean, many Turks will tell you that this is part of. Այս մասին տարբեր տեսակետներ կան, շատ թուրքեր ձեզ կասեն, որ դա Թուրքիայի ներսում ներքաղաքական հավասարման մի մասն է։ Նախագահ Էրդողանը շատ լավ է օգտագործում ազգայնական քարտը, բայց իհարկե այս պահի դրությամբ Թուրքիայում ազգայնական քաղաքականության համար շատ հանդուրժող միջավայր է ստեղծված։ Ուստի նա խաղում է դրան զուգահեռ եւ լայն աջակցություն է ստանում։ Կարծում եմ, դա մեկնաբանելու հարցում պետք չէ շատ ցինիկ լինել։ Չեմ կարծում, որ նա դա անում է զուտ ցինիկ քաղաքականությունից ելնելով։ Կարծում եմ, որ թուրք քաղաքական էստաբլիշմենթը, ինչպես նաև հասարակությունը ինչ-որ բան անկեղծորեն զգում է կապված որոշ կարևոր տարածաշրջանների հետ՝ Էգեյան ծովը, Կիպրոսը եւ Ադրբեջանը։ Կարծում եմ, որ դա ավելի քիչ է կապված բուն Լեռնային Ղարաբաղի հարցի հետ եւ ավելի շատ վերաբերվում է Ադրբեջանի հետ հարատև հարազատության զգացումին։ Այսպիսով, այս պայմաններում, երբ Թուրքիան ավելի լայն դեր է փնտրում, նրա համար շատ դժվար կլիներ մի կողմ քաշվել։ Պետք է արդյոք նա խաղա այն դերը, որը խաղում է այս պահին, չեմ կարծում եւ չեմ կարծում, որ դա շատ օգտակար է։ Բայց թուրքական տեսանկյունից նրանք տեսնում են հաջողությունների մի շարք, որոնք եղել են նման ակտիվ քաղաքականության արդյունքում։ Նրանք տեսնում են դա Սիրիայում, տեսնում են դա Լիբիայում եւ դա նրանց ավելի համարձակ է դարձնում Լեռնային Ղարաբաղի հետ կապված քաղաքականության մեջ։ Հնարավոր է, որ նախագահ Էրդողանը գա այն եզրակացության, որ պետք չէ շատ առաջ մղել դա, քանի դրանում ակնհայտորեն ռիսկեր կան նաեւ Թուրքիայի համար։ Այնպես որ չեմ կարծում, որ նախորոք կանխորոշված է, որ Թուրքիան շարունակելու է ճնշել, քանի դեռ իրավիճակում չկա Ադրբեջանի հաղթանակը։ Կարծում եմ, որ ինչ-որ պայից սկսած Անկարան հավանաբար կգա այն եզրահանգմանը, որ ավելի ողջամիտ կլինի կանգ առնել։ So I don't think it's a foregone conclusion that Turkey is going to keep pressing on this until there's a kind of victory for Azerbaijan in the situation. I think at a certain point, Ankara probably will judge that it's wise to stop. Mm-hmm. Yeah, and many experts believe that this war, it's not winnable.
you can't win this war because the other side will Շատ փորձագետներ հավատում են, որ այս պատերազմում հնարավոր չէ հաղթել, քանի որ հակառակ կողմը երբեք չի հանձնվի, այնպես որ այստեղ միակ լուծումը բանակցություններն ու բանակցված լուծում գտնելն է, հիմնված Մինսկի խմբի մշակած սկզբունքների վրա, որոնք արդեն սեղանին են։ Այս հակամարտության լուծման արդեն մշակված սկզբունքներ կան։ Երկու կողմերն էլ պայմանավորվեցին հրադադարի մասին, բայց հրադադարի ռեժիմը խախտվում է։ Եվ Էրդողանի ոչ կառուցողական դերը կայանում է նրանում, որ Թուրքիան ճնշում է Ադրբեջանին ռազմի դաշտում առաջ գնալու համար։ Նրանք ասում են, որ Ադրբեջանը պետք է վերցնի ամեն ինչ, հետո նոր սկսի բանակցել։ Ինչ կարծիք ունեք այս կապակցությամբ։ Նրանք բացարձակապես իրենց վատ են պահում մի միջավայրում, որտեղ միջազգային հանրությունը կոչ է անում զենքերը վայր դնել եւ սկսել բանակցել։ Նրանք հրում են Բաքվին շարունակել ռազմական հարձակումը։ And then start talking. What's your opinion on that? They're absolutely misbehaving in this international call to end in the environment of when everyone is calling to put down arms and to start talking. They're pushing Baku to continue to go on. Yeah. Turkey is entitled to its Թուրքիան իրավունք ունի ունենալ իր մեկնաբանությունը Լեռնային Ղարաբաղում տիրող իրավիճակի վերաբերյալ եւ Ադրբեջանին սատարելու նրա զգացումը չի պատրաստվում փոխել։ Բայց մի շատ արդար հարց կա, թե որն է այն կետը, որից հետո այն դառնում է ոչ արդյունավետ ոչ միայն տարածաշրջանային կայունության, այլ հենց Թուրքիայի համար։ Եվ իհարկե, որքան էլ վատ լինի այս բռնկումը, նման բռնկումները իսկապես հարատև են։ Դա ողբերգություն է, որ այս ճգնաժամը դուրս է եկել վերահսկողությունից։ Որքան էլ հիմա վատ է, շատ ավելի վատ կլինի, եթե տարածաշրջանային խոշոր դերակատարները հարվածներ հասցնեն իրար, օրինակ Ռուսաստանը եւ Թուրքիան։ Պատկերացրեք, թե ինչպիսի երկընտրանք կարող է առաջանալ ՆԱՏՕ-ի համար։ ՆԱՏՕ-ի դաշնակիցների մեծ մասը համաձայն չեն այն ամենի հետ, ինչ անում է Թուրքիան, բայց եթե Ռուսաստանից տարածքային սպառնալիք լիներ Թուրքիային եւ նա ՆԱՏՕ-ին հնարավոր է խնդրեր միջամտել, ապա պատկերացնում եք, թե որքան բարդ երկընտրանք կլինի Թուրքիայի եւ ՆԱՏՕ-ի համար։ Այնպես որ նման իրավիճակին հասնելը շատ վտանգավոր կլիներ եւ կարծում եմ, որ դա ստիպում է յուրաքանչյուրին սեղանի շուրջ հավաքվել եւ փորձել, ինչպես ասացի, եթե ոչ լուծել, ինչը շատ ավելի բարդ կլինի, ապա գոնե կայունացնել իրավիճակը։ Եթե նայենք մեր շուրջը, ապա կտեսնենք, որ կան բազմաթիվ հակամարտությունների օրինակներ, որոնք չեն լուծվում, բայց դրանք նաև այսպիսի բռնի բնույթ չունեն։ Շատ շնորհակալ եմ Իան, ես գնահատում եմ ձեր ժամանակը, հիանալի հարցազրույց էր։ Ստեսություն։